Օրդնյատ է ողորմությամբ քովս հողը սարայից քո այսօրի եւ իշաս սազի հողը եւ անդրենի հող դարձավ ըստ հրամանիքում։ Եկեք։ Սպասեք։ Եվ եւս խաղության ըստ իրա Ջեսուս կնկակեց հո եւ ողորմյամբ։ Օրդնյատ էր ողորմությամբ քովս հողը սարայից քո այսօրի եւ իշաս սազի հողը եւ անդենի հող դարձավ ըստ հրամանիքում։ Մեկ անգամ եւս։ Եվ եւս խաղության ըստ իրա Ջեսուս կնկակեց հո եւ ողորմյամբ։ Ալելույա, ալելույա։ Տեր հովես ես ձիս եւ ինձ ոչ պակասեցի։ Եվ այդի դալար ոչ անբնակեցույթ ձիս եւ արջուրս անգստյան սնույթ ձիս։ Դարձույթ զանզնի մարիս եւ առաշտորդյած ինձի ճանապարը սարդարության վասն անվան յուրո։ Եպետ եմ գնացիտ եսի մեջ ներած մահու ոչ երկյատի չարեզի դու տերնդիս ես։ Որդիալ ես Տեր Աստված փրկիչ մեր, որ համենայն ժամը նմեզ ես և ոչ երբեք սողոսի ձեռանեք ու մեզ այնոսիք, որ քաբատով և ճշմարտությամբ կարդան արքեզ։ Thank you.